եւ կնոջը տրվող իրավունքները տալիս է սոդոմական փիղծերի։ Եվ ի դեպ այս հարցով ասեմ, հանրապետությունում սպասվում է սեպտեմբերի մինչև երկրորդ տասնորյակը Ստամբուլյան կոնվենցիա կոչված շատ անարժան ու վտանգավոր փաստաթղթի քննարկումը։ Մենք հորդորում ենք մեր իշխանություններին վարչապետի գլխավորությամբ, որ այսպիսի արկածախնդրության չենթարկեն մեր երկիրը, որովհետև այս Ստամբուլյան կոնվենցիայի մեջ այս գենդերային դերեր, սեռական կողմնորոշում եւ նման մի քանի տերմինաբանությամբ ամբողջ կոնվենցիայի օրինական համակարգը փոխարեն է կնոջ պաշտպանության ու խորտվում է դեպի դեմիտների պաշտպանություն, դեպի մարդիկ, ովքեր մարդակերպ կենցաղը ուրանալով անասնակերպ, անասունից ավելի վատ տեսակի կենցաղի են գնում եւ իրեն փոխում իրենց անձը։ Ի դեպ այս հարցով պետք է ասեմ, շատ սխալմա ոմանք ասում են ԼԳԲՏ համայն, չկա այսպիսի համայն, ԼԳԲՏ հանցագործների խումբ կա եւ ասում են իրավունքներ, մարդու իրավունք, հանցագործության ու մեղքի համար ինչ իրավունք, ինչ իրավունք, գողերի իրավունք, մարդասպանների իրավունք, ավազակային հարձակողների իրավունք, բռնադարողների իրավունք, ես չգիտեմ ջերմիրների իրավունք եւ նման հանցագործների իրավունք, սա աբսուրդ է, մեղք է, հակաքրիստոնեական քարոզ է, դիտական քարոզ է։ Հետևաբար ԼԳԲՏ-ների իրավունք գոյություն չունի, ԼԳԲՏ ամեն տեսակ բարակված հանցագործ մարդ ինքը պարտավոր է զղջալու իր չար ճանապարհի համար, հետ կանգնելու իր գործած մեղքի համար, զղջումով Աստծուս ներողություն խնդրելու, իր մեջ Աստծու կերպարը վերականգնելու, մեղա ասելու, թողություն ստանալու եւ չար ճանապարհից հրաժարվելու։ Իսկ նրանք, ովքեր այս հանցագործությունը կատարում են եւ շարունակում են գործել, այս հանցագործներին անպայման պետք է պատժել, որովհետև այստեղ հանցագործության մասին է խոսքը գնում։ Ո՞վ է ասում, թե սոդոմականը Գոմիկի ինչ ուզում է թողանի, ոչ, ոչ թե ինչ ուզում է թողանի, չէ որ ինքը մարդ է, Աստծու պատկերն է կրել, չէ որ Աստված է ինքը կյանք տվել, չէ որ ինքը հայ քրիստոնյա է, շապերը ունի, չէ որ չհասնում ինչ ուզում է պիտի անի, ոչ, մեղս պիտի գործի, հանցան չպիտի գործի, պիտի առաջարկի հանցանքից և պիտի քայլի արդարության, սրբության, բարության, մաքրության ճանապարհով։ Ի դեպ ասեմ, այս Ստամբուլյան կոնվենցիա կոչեցյալը, գիտեք, այդպես մտապատկերիս մեջ ինչ տպավորություն եղա, գոցով մեջ մաքուր մայրերին, բույրերին, դիգնած աղջիկներին կանգնեցնի մի շարք եւ այս շարքի մեջ իրենց կողքին կանգնեցնի սոդոմական կոմիկ պիղծերի եւ ասի այս կանանց իրավունքների համար, ընտանիքը սուրբ է, մեր մայրերը, կանայք, քույրերը սուրբ են մեզ համար, որտեղ իրենց սրբությամբ իրենց ճանապարհն են ընթանում, ընտանիք են կազմում, զավակ են ունենում, զավակ են կոտրում եւ սրբությամբ կատարում իրենց աստվածպարգև պարտավորությունը, իսկ կոմիկ հանցագործը ինչ գործ ունի հայոց մայրերի, քույրերի, աղջիկների կողքին, ամոն նման սրբապիրս մտածողների, ամոն նման մեղ գործողների։ Հետևաբար մենք հրաժարվելով հրաժարվում ենք, մենք խորհուրդ ենք տալիս մեր իշխանություններին այս դիպական ուրկանը, որ Եվրոպայից նետված է դեպի Հայաստան, մերժելով մերժել հրաժարվել, և եթե մեր կանանց պաշտպանության համար օրենքների խնդիր կա, սեփական պետության իրավաբաններին հավաքել և սեփական պետության իրավաբաններին իրավաբանի տեղ դնել և ոչ թե կամ ակտատար։